Ես Բաքվա եմ եկալ, սա մեր հողն է։ Քոնն է Սլավիկ։ Այս շեշվելս դու աթոր քուլակոտ, ակումն եմ լավի բերանը։ Շել եմ թազա կինոմ հանեմ, անունը տնեմ ձունը կլերիս։ Արևիկ ջոջ, շատ ես հոգնել հենցա, դավայ մի մասաժանեմ կողկատ, մի լավ բուդըտ չմբլհորեմ։ Լավ չես չմրդում, այգյոտ, աստի իսլը պստի նոր։ Չի հասկացա բլյատ, ախրզն հատ, վրտուրըտ կալ ես չի վեշրըտ հվակյուս սիկտիրել իմ սալոնից։ Ուստա, պուծ կդարնաս, քուն եմ գանդոն բերանդ, սիկտի հետ քաշի, ժաշտամ ես կու ապուշ կալխինարը։ Բարև քուննած, տո ես կու բարև տվածատ քունիմ, պի դարաս ոտկը շարտեցի գանդոն բլետ, կու մամայիտ բերանը քունիմ, պի դարաս ժաշտամ զոնկանչիտ վարա, քուննեմ սկեյտի մաման ինչ ես աշում գանդոն բլետ։ Այ դա դիգան կոմը պետք է գիտաս երկու վարդի խոսք։ Ակուն եմ լավը։ Բայց գիտաչ նմա կունը մատատը։ Չէ, կուն եմ լավը։ Աբարանցուն մի հատ տղայ է ծնվում կնգյանը տնյում ախալադինիկը վրկատը չտտվույ։ Сидит казион, золотые рожки, парень зебушку ебьет за кило картошки. Эх, ох, колорис голох. Эрку хат предохранительный резины мара, мина клубники, гамов, мина бананы. Хрысцацум текам потес саркум. Сиктир. Лакоствац гет и лакот. Кунем базаряц видат. Ինչեր ասում, ադայց է Կարաբախ, Ադրբաժան բիզիմ դիր, էս բիզիմ դիրին կրակտած պտատած ու մարեջքի մեջ ինք կցես։ Все говорят, Тони Монтана нашел секрет офисного работника. Поделитесь с ним. Но я заметил такую вещь, вот когда нету начальника на работе, это как секс без презерватива. Все движения те же, но ощущения намного приятнее. И тут я сделал вывод. Какой? Что начальник наш гандон. Ես աբարանցուն երազում ծեցում են հաջորդ օրը տղերքով են քնում։ Ոյ բոլես, ոյ բոլես, արա դավայ, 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 թխը արա, քունիմ դրմաչը, թխը արա, քունիմ էկրանըդ ես քու։ Բոզեր, բլետ, կինյատարը կուն եմ, հա։ Աբարանցին գայլին պրնումա թրաշում վրենելքերում գել պոսլի բրիտիա։ Արա ռոդո ենք անես կաշել, արա ոչ գույնը տա գույն, ոչ սվատը տա սվատ, արա գնա հետ տու դզվի։ Արա կլիրս հետ կտարա, գիտես իչ կայվա գյոտը լեմ կար։